Anun hor yevort vo yevok vo insr po amen Arabodian ais aot ke yev panavor bashtamunk e entune amenagal amenamezt astvats ku yergnayin anabagan khorandut hargerut mech artarutyan yev imastutyan luiset zake mer vra yev mez luisi u tseregi vortiner tartsur Որպես երբ օրը բացվի, երբ յուղազությամբ վարենք մեր կյանքը եւ առանց կայտակության իր գադարովին հասցնենք, որովհետեւ դու ես մեր օգնականն ու փրկիչը, քեզի կվայելեմ փառքը, իշխանությունն ու բարիվը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Բարի լույս, բարի արաբոց, սիրելի քույրեր եւ եղբայրներ, սիրելի հայրտիներ, ուր որալ գտնվի, կողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից արաքելական եկեղեցած եղբայրակցության հոգեոր ամբիոնին անուններով։ Փառք ուդանք Աստծո այս արևածագին համար, այս արևաշող արշալույսին համար, որ բարգեւեց մեզի։ Եվ նոր շաբաթը սկիզբը մեր բացվեցավ մեր առջև իր ողորմությամբ։ Այո, շատ են մեզ մտահոգող վիճակները, դանդեսական, առողջական, ընկերային, ընտանեկան, բայց աղոտկով կսկսինք և իր առաջնորդությունը կխնդրենք, որ Աստված խաղաղության մեջ պահե մեր սրդերը, մեր մտքերը և մեր հոգիները, որովհետև եթե խաղաղություն չունինք, չունինք երջանկություն, չունինք հանգստություն, եւ այդ խաղաղությունը միայն Աստծո խոսքը մեզի կբարգեւե, Աստված ինք մեզի կբարգեւե։ Ուրեմն պիտի շարունակենք ընթերցել հետևյալ խորակրով հատվածը. Սուրբ հոգին Տերը փորձության ժամանակ։ Գրնանք ուրախությամբ տանիլ փորձությունը։ Այո, գրնանք, եթե երբեք լեցունենք Սուրբ հոգիով։ Արաքյալները լեցուն էին Սուրբ հոգիով։ Ուգաս գվգայե թե անոնք ուրախացան դիրոջ անունին համար անարգված ու ձեց գերած լարուն համար, կործ կարակելոց 5:40-41. Մենք գուրախանանք, եթե դիրոջ անունին համար անարգվինք։ Երբ հարազանք հարուցվեցավ Բողոսի, Բարնաբասի և հավատացյալներուն թեմ, գրեցնենք, թե ինչպես դիրոջ աշակերտները ուրախությամբ, երբ Սուրբ Հոգիով գլեցվեին։ Բոս արակյալ խոսք ուղելով Թեսաղոնիկեցիներուն գսե, հագարակ ցերգրած բոլոր նեղություներուն Սուրբ Հոգին բարգեված ուրախությամբ ընդունեցիք մեր կարոզությունը։ Ուրախությունը Սուրբ Հոգին բարգևները մինե, Քաղաթացիս 5:22, ուստի առանց Սուրբ Հոգին չեն կնար ուրախությամբ տանիլ կյանքի փորձությունները։ Որպեսի ուրախանանք հալածանքի ժամանակ, կարևոր է հիշել, որ մենք Հիսուս հետևորդները ըլլալուս համար է, որ կհալածվինք։ Հիսուս իսկ պատվիրեց, որ ուրախանանք, երբ նախադվինք ու հալածվինք իր հետևորդները ըլլալուս համար։ Ուրեմն սիրեներ, Սուրբ Հոգին ինքն է, որ ուրախություն կտա մեր սրդին հալածանքի ունեցության ժամանակ։ Թույլ տանք, որ Սուրբ Հոգին ինք ներգործե մեր էութենեն ներս, որպես այս բոլոր փորձություններուն ուրախությամբ և պատրաստվածությամբ դիմակայենք։ Ձեզ գմաղթենք Բարի խաղաղ շաբաթասկիզբ, Աստծո ողորմությամբ և օրհնություններով լեցուն անփորձանք և անվտանգ սիրելիներ։
Թողասված բոլոր դալբահի ուր որ արգա գտնվիք, ամեն եսակ վտանգները, արգազները, ակսիդանները, հադուգորեն մեր աղոտներում մեջ հիշենք, Քուվեյթի մեջ գտնվող մեր Հասմիկ քույր Նիկոլյանը, որ 3 օրեի վեր ձանր իրավիճակի մեջ է գտնվի, հադուկ Քուրքուրանքի սենյակին մեջ ինտենսիվ քեր, Քուվեյթյան մեկ հիվանդանոցների մեկում մեջն է, սիրտը 30-100 կաշխատի, ուրիշ բարդ վիճակներ ունի, աղոթենք, որ Աստված կատարյալ առողջություն դա և վերակտնի իր առողջությունը Հասմիկ քույրիկը։ Նաև աղոթենք Կանադայի մեջ գտնվող մեր Մարալ քույր Շիրիշյանին, ամուսնուին համար, Խորենին, 64 տարեկան, որ Կանադայի 27 օրով գոգորդի քաղցկեղ ունի, ուր ունի, և այդ ուրը, որ պետք է հանեն գոգորդեն, անշուշտ արվեստական գործիքներով խոսելու պիտի սկսի, բարդ գործողություն է։ Աղոթենք, որ բժիշկները կատարյալ իմաստություն տան և հաջողությամբ պսակվի այս վիրաբուժական բարդ գործողությունը։ Եվ ասված համբերություն դա Մարալ քրոջ և իր հարազատներուն Խորենին։ Թող ասված բոլորիդ առողջ պահե սերներ, մեր բոլոր հիվանդներուն համար գաղոթենք, շատ է թիվը։ Թող ասված իր ձեռքը թռնի բոլորին վրա և կատարյալ առողջություն բարգևե։ Քուհար քույրը Հայաստանի մեջ, Սիրան քույրը Լիբանանի մեջ նույնպես անգողենին գծարայե։ Ձեզ գմաղթենք բարի աշխատանքի օր։